Ողջույն սիրելիներս, այսօր պատրաստում եմ համեղ թխվածքաբլիթներ։ Վերցրել եմ 2 հատ հաւկիթ, ավելացնում եմ 150 գրամ շաքարավազ, վանիլին, կես սուրճի բաժակ արևածաղկի ձեթ, լավ խառնում եմ։ Այնուհետև 150 գրամ ածունի վրա ավելացնում եմ 1 թեյ գդալ սոդա և սոդան մարում եմ քացախի օգնությամբ, որպեսզի սոդայի համը չզգացվի։ Լավ խառնում եմ և ավելացնում զանգվածի վրա։ Այնուհետև ավելացնում եմ այնքան ալյուր, որ լինի ոչ շատ պինդ, ոչ թույլ զանգված, որ լինի տեղավորել ջեռոցի, գդալով լինի հեշտությամբ տեղավորել ջեռոցի թավայի վրա։ Այ այսպիսի զանգված եմ ստանում։ Այն տեղավորելուց հետո ավելացնում եմ, շաղ եմ տալիս վրան շաքարավազ և թխում ջեռոցում 180 աստիճանի տակ կես ժամ։ Բարի ախորժակ։